Բարևիմ շատ սիրելի հեռուստադիտողներ, Մեդինֆորում հաղորդաշարն է եթերում, հեռուստաէկրանների մոտ եմ հրավիրում հատկապես այն կանանց, ովքեր մշտապես տեղիք են մեծ տեղ են տալիս խնամված, գեղեցիկ դիմահարդարված լինելուն։ Այո, դիմահարդարված, քանի որ վաղ առավոտվանից հայելու մեջ քեզ գեղեցիկ տեսնելով, որը սկսում ես ուրախ, բարձր տրամադրությամբ, սակայն դա միշտ չէ, որ հաջողվում է մեզ, քանի որ ժամանակի սղություն, մշտապես վազքի մեջ գտնվող կյանք եւ այս ամենը ցանկալի է պարզապես պրոֆեսիոնալ գրագետ մասնագետների միջոցով ապահովել, այսինքն վաղ առավոտվանից մշտապես ամեն օր լինել դիմահարդարված։ Եվ այսօր ես սիրով զրուցելու եմ եկել permanent make-up artist Լալա Քեշիշյանի հետ, ով իրանահայ է եւ 2004 թվականից ի վեր այս մշակույթը permanent make-up մշակույթը ներդրել է առաջինը Հայաստանում եւ իր տարիների այս բազմաբովանդակ հարուստ փորձը նաեւ ներդրել է այն առումով, որ շկրտում է սերունդներ, սովորեցնում է բոլորին այս գործը կատարել։ Բարև ձեզ Լալա։ Ուրախ եմ, որ զրուցելու եմ ձեզ հետ գեղեցիկի մասին։ Գիտեմ, որ 2004 թվականից եք Հայաստանում եւ այս փորձը, որը առաջինն էիք, որ ներդրել եք Հայաստանում, արդեն երկար տարիների փորձ ունի։ Խնդրեմ ներկայացրեք այդ գաղափարը ինչպես ծնվեց ձեր մեջ։ Ուրեմն ես շատ էի սիրում այս աշխատանքը, ավելի ճիշտ չէի պատկերացնում, որ Իրանով կաշխատեմ, որպես արվեստ կամ արհեստ, ինչպես դուք ասեցիք, այդպես էի նայում այս աշխատանքին ու սովորեցի, ինքս իմ մեջ սկսեցի զարգացնել, քանի որ նկարչությունն եմ շատ սիրում, գեղեցկացնելն եմ շատ սիրում, այսինքն շատ սիրում եմ, որ մարդկանց ես գեղեցիկ եմ տեսնում։ Ինձանից անկախ անընդհատ մտածում եմ, որ պիտի բոլորը գեղեցիկ լինեն, իհարկե բոլորը գեղեցիկ են, ուղղակի պիտի ճիշտ ընդգծվի գեղեցկությունը։ Ինչ է օրինակ գեղեցկությունը այդքան կարևոր ձեզ համար, ինչ է այն կնոջը տալիս, ինչով եք դա այդքան արժևորում։ Ուրեմն դա ինքնավստահություն է տալիս կնոջ կյանքում։ Ինձ թվում է, որ բոլորը պետք է գեղեցիկ եւ ինքնավստահ լինեն։ Բոլոր կանայք էլ գեղեցիկ են, ես միշտ եմ ասում, բոլորը գեղեցիկ են, ուղղակի պետք է ճիշտ ընդգծվի իրանց գեղեցկությունը։ Օգնում ենք իրանց, որ ավելի ճիշտ ընդգծեն գեղեցկությունը։ Եվ ինքնավստահ լինեն ավելի։ Անպայման ինքնավստահ են լինում, ավելի ինքնավստահ են լինում բնականաբար։ Շատ լավ, permanent make-up artist, այս մասնագիտության մեջ ինչ ճյուղեր են մտնում, ինչ եք ապահովում կանանց դեմքի հատվածում։ Լինում են ունքեր, կոպեր եւ շուրթեր։ Ընդգծում ենք ունքերը, կոպերը եւ շուրթերը։ Այո, եւ կարծում եմ նաեւ այստեղ ոչ միայն մարդու ձեռագիրն է շատ կարեւոր, տարիների փորձը, այլ նաեւ այն նյութերը, այն տեխնիկան, որով աշխատում է։ Օրինակ ձեր տեխնիկան եւ մյուսներին որքանով են նման, որքանով են տարբեր։ Արդյոք յուրաքանչյուր ունի իր ձեռագիրը կամ բնականաբար յուրաքանչյուր ունի իր ձեռագիրը, դե տարբերությունը ինձ թվում է հենց ձեռագրի մեջ է, թե չէ ասենք այդ աշխատանքը երևի թե շատերն են անում։ Ես օրինակի համար ինձ շատ կարևոր է, որ բնականը վերցնեմ որպես հիմք, երբեք չշեղվենք բնականից, բնականի վրա աշխատենք ու գեղեցկացնենք հենց բնականը, որովհետև ինչ որ տրված է ամեն մարդու դեմքի համար, ավելի ճիշտ է դա, ուղղակի շատ ավելի գեղեցիկ է լինում, երբ որ ավելի գեղեցիկ ընդգծվում է։ Եթե մարդիկ իրենք չեն կարողանում դա անել, օգնում եմ իրենց, որ կարողանան ավելի ճիշտ ընդգծեն իրենց գեղեցկությունը։ Եվ ոչ թե դեմքը ենթադրենք ավելի աղավաղ են, չէ՞, այսպես էլ է լինում տղեկ մեյքափի դեպքում։ Այո, շատ է լինում։ Իսկապես, Լալա, եւ հետաքրքիր է թե permanent make-up-ի տևողությունը որքան է ձեզ մոտ հիմնական, օրինակ հոնքերին վերցնեն կամ շուրթերին, ինչ տևողությամբ են դրանք կատարվում։ Այսինքն ինչքան եմ մնում։ Այո։ Իրենք 1-ից 2 տարի, այսինքն 1-1.5 մինչև 2 տարի մնում են։ Հետո կարելի է փոխել գույնը։ Այո, անպայման։ Տեսեք, այնց ենք աշխատում, որ մենք կարողանանք փոխենք այդ գույնը, ձևը, որովհետև իրան երբեք խորը չենք աշխատում, ինչպես ասեցինք, permanent դիմահարդարում ինքը հիմնական դիմահարդարում է կոչվում։ Այսինքն էլ մարդիկ չեն մտածում, որ առավոտյան արթնանան ու իրանց դիմահարդարումն անեն։ Դրա համար ինքը շատ մակերեսային, շատ ավելի նուրբ է արվում, որ կարողանանք միշտ հետոներում փոխեն,
որտեվ դե փոխվում է, ասենք միշտ էլ ինչպես է նորաձևություն է լինում, այո, նորաձևությունների հետ փոխվում է, դրա համար հետաքրքիր է, որ այս ճյուղը ամենալավը ստացվում է հենց իրանահայերի մոտ։ Այնչով է դա պայմանավորված, արդյոք սա այնտեղ շատ մոդայիկ է եղել։ Իհարկե, այո, դե Իրանում շատ տարիներ առաջ է սկսվել այս գործը, ինչպես ասեցի, ես որ եկել եմ այստեղ բերել եմ, դրա համար այնտեղ շատ են անում։ Իրանք իրենց հետևում են շատ են աշխատում իրանց դիմագծերի վրա, հատկապես աչքերի հատվածը, այո, ընդգծում աչքերը, ունքերը, ամեն ինչ է։ Այո։ Գիտեմ, որ նաև ուսուցանում եք, ինչպես նշեցի մեր հաղորդման սկզբում, սերունդներ եք կրթում, սովորեցնում եք այս հետաքրքիր գեղեցիկի հետ աշխատանքը, որքան է տևում ուսուցման process-ը։ Տեսեք, ուսուցումը ինձ մոտ այտենց ես ժամկետ չեմ նշում, քանի որ սիրում եմ, որ իրենք սովորեն։ Դե բնականաբար մինչև մի ամիս, ոչ ավել, բայց ուզում եմ, որ մարդը սովորի։ Այսինքն օրինակի համար եկավ, եթե մի ամսով էլ չսովորեց, ես հաստատ պահում եմ իրան, մինչև ինքը սովորի։ Հենց չի որ հատուկ մի հատ ժամկետ ենք նշում։ Բայց հիմնականում մեկ ամսում հասցնում մեկ ամսում հասցնում ենք եւ աչքերի, հոնքերի եւ շուրթերի հատվածը։ Այս դեպքում ուսուցանվողը, ով որ եկել է ձեզ մոտ սովորելու, բերում է իր հետ իր նյութերը, թե այդ ամենը հենց տրամադրվում է ձեր կողմից։ Չէ, նյութերը տրամադրում ենք։ Դուք տրամադրում եք։ Անպայման տրամադրում ենք, եթե իրանք էլ կուզեն իհարկե, որ արդեն իրենց նյութերով սկսեն աշխատել, որ ինչպես ասած սովորեն այդ ամեն ինչը, կարող են բերել, բայց եթե չէ, տրամադրում ենք։ Այո, իսկ ինչն է կարևոր այս մասնագիտությունը սովորելու հարցում։ Դե առաջինը երևի թե հասկանում ենք սերը դեպի արվեստը, չէ՞, գեղեցիկը նկարել է, լավ նկարել կարողանալ է, որքանով է այստեղ կարևոր։ Շատ կարևոր է։ Լավ, գիտեք ինչպես է, ասենք էլի սովորեցնում ես ինչպես նկարել, ինչպես ընդգծել, բայց այն որ մեջից է լինում լրիվ ուրիշ է, ասենք դու միանգամից հասկանում ես, որ այդ մարդուն ինչ պիտի դու գծես, ինչպես հոնք գծես, ինչպես աչքեր ընդգծես, ինչպես շուրթեր ընդգծես։ Իսկ նենց էլ չի, որ եթե չգիտեն նկարչություն, դա խնդիր է, ոչ մի խնդիր չկա դրա մեջ, միևնույնն է սովորացնում ենք ինչպես պիտի ընդգծեն իրենք։ Իսկ այ կան հստակ ձևեր, որ ենթադրենք այս սահմաններում է պետք գծել, նույն հոնքը կարելի է նկատել օրինակ բոլորի վրա, թե անհատական եք մոտենում։ Ես անհատական եմ մոտենում։ Ես ստանդարտներ չեմ սիրում, եթե մարդիկ լիքը տարբեր դեմքեր կա, ուրեմն պետք է ստանդարտել չլինի։ Ամեն մարդուն պետք է հենց իր դեմքի վրա ընդգծել։ Իմ կարծիքով ավելի լավ է, որ անհատական լինի։ Այո, permanent make-up-ի ամենատարածված եւ սիրված տեսակը հոնքերի փոշեդրումն է, ճիշտ է։ Այո, փոշեդրում։ Դա որքանով է դեռևս ակտուալ, դեռ մոդայիկ է հիմա համարվում, այո, հիմա շատ մոդայիկ։ Եվ որքան է այն տևում կատարելուց հետո որքան է մնում։ Էլի ինքը 1-ից մինչև 2 տարի արդեն մարդուց է կախված, օրգանիզմից, միջամտություններից, երկրի եղանակից, խոնավություն, տարբեր միջամտություններից է կախված, բայց 1-ից 2 տարի։ Իսկ այ ձեզ եթե դիմում են չեն կողմնորոշվել կատարել հոնքերի տատուաժ, թե փոշեդրում։ Օրինակ որ դեպքում եք նախորդ տալիս, որ դեպքում նա հետաքրքիր է։ Դե բնականաբար փոշեդրում, տատուաժը ընդհանրապես ճիշտ չի դեմքի վրա, այսինքն տատուաժ բառը ընդհանրապես սխալ է դեմքի համար։ Տատուաժը լինում է մարմնի վրա, այո, որտեղ ինքը թե շատ խորն է եւ թե սևով են աշխատում։ Ու մենք իրավունք չունենք ընդհանրապես սևով աշխատել դեմքի վրա, որովհետեւ դա մնում է, երբեք չի անցնում։ Հետաքրքիր է։ Այդ պատճառով շատ հաճախ տեսնում ենք անճաշակ ունքեր, որոնք ենթադրենք 10 տարի։ Կանաչ, այ դրանք այդ սև արվածներն են, որ իրանք չեն անցնում։ Հնարավոր է դրանք վերացնել։ Այո, լազերով։ Երևի երկար ժամանակ է պահանջվում։ Երկար, հա, դե բավականին տևում է 6-ից 10 հաստատ տևում է անգամ, մինչև ինքը անցնի։ Երբևէ կարողացել եք ինքներդ ձեզ հայելու դիմաց կատարել որևէ պրոցեդուրա։ Անպայման ես միշտ ինքս եմ արել պրոցեդուրաները, այսինքն հենց այն ժամանակ որ ես սովորել եմ, երևի թե մի ամիս էլ չկար որ սովորել էի, ինքս եմ սկսեի իմանալ։
ու շատ հեշտ եմ արել, դժվար չի եղել ինձ համար։ Լալա, այ կարելի է ամռան շոկ ամիսներին, երբ մարդը հաճախ է քրտնում, կատարել որևէ պերմանենտ մեյքափի տեսակ։ Լինի դա շուրթեր, լինի դա աչքերի մատիտի հատված եւ այլն։ Այո, կարելի է կատարել, ինքը այդպես չի, որ ասենք չի կարելի, դե ավելի լավ է որ շատ շոկ չլինի, շատ քրտնող չլինի, բայց այնպես չի, որ ինքը տես խնդիր է առաջացնում։ Միևնույնն է, հնարավոր է կատարել։ Հնարավոր է, ոչ մի խնդիր չի առաջացնում, էլի եմ ասում, որովհետեւ ինքը շատ մակերեսային, շատ նուրբ աշխատանք է, ոչ մի բանի ինքը չի խանգարում։ Եվ ամենակարևորը որ նյութերը շատ որակյալ են, դրանից շատ բան է կախված։ Դրա համար այդ քրտնելը կամ շոկը չի ազդում։ Ես կարծում եմ սա այն ճյուղն է կոսմետոլոգիայի, էսթետիկ կոսմետոլոգիայի մեջ, ոչ բուժական իհարկե, սա հենց դեկորատիվ, այո, տեսք հաղորդելու համար է, որը յուրաքանչյուրին է հետաքրքիր։ Ովքեր չեն կարող այն սովորել, կան այնպիսի, չգիտեմ, բնավորության գից հմտություն ինչ որ չտիրապետող մարդիկ, ովքեր կցանկանան, բայց դա նրանց մոտ չի հաջողվում։ Չի ստացվում։ Այո, լինում է այդպես։ Ես օրինակ աշակերտ եմ ունեցել, որ ինչքան էլ որ սովորել է, բայց ոնց որ ինքը ասում է, որ ինձ մոտ չի ստացվում։ Տեսեք շատ կարևոր է, որ իմ կարծիքով ամենաշատ սիրելն է այս գործինը։ Եթե ընդհանրապես դու գործը սիրում ես, շատ ես ցկտում, շատ ես աշխատում այդ ուղղությամբ։ Ինձ թվում է, որ եթե չեն սիրում, չեն կարողանում այդքան ցկտեն, էներգիա դնեն, այո, անպայման պետք է սիրես, որտեվ ինքը շատ համբերատար գործ է, այսինքն շատ պետք է համբերես, շատ սիրես, համբերես եւ ու կարողանաս ճիշտ աշխատանք տանես։ Հետևում եմ ոլորտի միտումներին եւ փոփոխություններին, դրանք ներառում եմ իմ աշխատանքում, որպեսզի կարողանամ հաճախորդներին ավելի գրագետ ձևով մատուցեմ իմ ծառայությունը։ Շնորհակալ եմ եւ վերջում կխնդրեմ դիմել մեր հեռուստադիտողներին, ում կարող ենք պարզապես հրավիրել ձեզ մոտ ուսուցման, երբանից են սկսում այդ դասընթացները, երբ կարող են դիմել եւ նշեցիք, որ 1 ամիս է, այո, տևողություն։ Այո, մինչեւ 1 ամիս։ Ցանկացած ժամանակ, ցանկացած օր, երբ որ ուզեն, կարող են դիմել մեզ։ Այո, ուսուցման դռները բաց են նրանց առջև եւ ընդամենը 1 ամսում, այո, կարելի է շատ հետաքրքիր եւ խորհրդավոր։ Եվ իհարկե կարող է եւ մի շաբաթում, ես շատ աշակերտներ եմ ունեցել։ Երկար ժամանակահատված, հա, ամենաերկար ես աշակերտներ եմ ունեցել, որ մի շաբաթում են սովորել։ Ներևիթ է ավելի այստեղ նրանց վարժ լինելուց կամ վարժ լինելուց, աշխատասեր, լավ ձեռք, այո, շատ աշխատասեր են լինում, լավ ձեռք են ունենում, այո, շատ հնարավոր է։ 1 ամիս ժամկետը դուք մաքսիմալ երկարացած եք ասել։ Շնորհակալ եմ անչափ, շատ գեղեցիկ էսթետիկի մասին հետաքրքիր զրույց ունենալու համար, ձեզ էլ հաջողություն եմ մաղթում բոլոր նախաձեռնություններում։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտող, ես զրուցում եմ մեյքափ, պերմանենտ մեյքափ արտիստ Լալա Քեշիշյանի հետ, դե ինչ այս հետաքրքիր եւ խորհրդավոր թվացող գեղեցիկ մասնագիտությունը բարձում է կարելի է սովորել հաշված օրերի ընթացքում, այնպես որ եթե ունեք ազատ ժամանակ կամ արտերկրից ժամանել եք Հայաստան եւ ուզում եք ընթացած ձեռք բերել մի կարևոր մասնագիտություն, կարող եք դիմել նրան եւ իհարկե տիրապետել մեյքափ պերմանենտի բոլոր գաղտնիքներին։ Իսկ ես ձեզ հաջողություն եմ մաղթում եւ հորդորում մշտապես լինել գեղեցիկի եւ ներդաշնակի սահմաններում։ Կհանդիպենք։